Սևանի հիմնական դարպասապահը։ Նախորդ մրցաշրջանում արդեն առաջին խմբում էլ պաշտպան մեր թիմի դարպասը, բայց այս մրցաշրջանը լրիվ այլ պատմություն է։ Սկսվել է հանդիպումը, սկսել են արդեն Սևանի ֆուտբոլիստները եւ ԲԿՄ դարպասում համար 12 Արման Ներսեսյան։ Աջ եզրեն ուղարկում գնդակը Ջունիոր Մարինին։ Հասավ, պահեց գնդակը դաշտի սահմաներում, հիմա առաջին գրողն են կազմակերպել, ուղղան հարապարակի մատույցներում է գնդակը, Դուրանսկի շրջվում է, անցավ երկու ֆուտբոլիստների եւ ԲԿՄ-ն կարողանում է դուրս բերել գնդակը։ Հնարավորություն ունի մեծացնելու գոլերի պաշարը, հերու տարածությունից հարված է կատարում եւ գնդակը բավականին բարձր եւ բավականին շեղ հեռանում է դաշտի սահմաներից։ Նրանք եւս դուրս բերի խաղադաշտ։ Եկեք առաջ չընկնենք եւ հիմա ավելի հաստատի հասկանանք, թե ինչպես են զարգանալու իրադարձությունները։ Չստաց է Ջունիոր Մարինի հարվածը, բայց աջ եզրում հասավ գնդակին Բաբուչյանը, փոխանցում, արված գոլ! Անդրե Մենսալա ունի գոլի հեղինակը, 6-րդ գոլը եւ փոխվում է։ Նորից փոխվում է այն երկու խաղացողներից, որոնք ռմբարկուների պայքարում երկրորդ հորիզոնականն էին կիսում նրա հետ։ 6 գոլ եւ նա հիմա պատկերացրեք ընդամենը 1 գոլով է զիջում Սերժ Դեբլեին։ Շատ իներտ խաղացին Տուգանային հրապարակում ԲԿՄ-ի կենտրոնական պաշտպանները, բաց էր մնացել Մենսալաոն եւ օգտագործեց իր հնարավորությունը։ Նախ այս գրոհի ժամանակ Մանուկյանը չփակեց Բաբուչյանին, կորցրել էր իր գոտին, հետո կենտրոնական պաշտպանի գոտում Մկրտչյանը եւ Վոլոդիա Սամսոնյանը չկարողացան խանգարել։ Հա, տեսնում ենք ակնապատկերը, գնդակը անցնում է Արսեն Գալստյանն է նրանի ելքը պաշտպանությունից։ Հետևում է բարձ իրավիճակում սխալը, հերվից արված Արման Ներսեսյանը։ Դժվարությամբ վերցրեց գնդակը։ Սա հնարավորություն է, եթե չի ստացվում խաղից, գուցե ստանդարտներ օգնության կան։ Հերվից է արվածում Սերոփյանը Տուգանայինից եւ բավականին լավն էր հարվածը։ Հիմա Սևանը սեփական կիսադաշտում է։ Արթուր Գրիգորյանը նկատում է աջ եզրում առած շարժվող խաղանկերոջը։ Ալավերդյան, կենտրոն Գրենիկ Պետրոսյանը արվածում է եւ հարված արդեն դարպասից։ Ջրային դաթար։ Իսկ 70-80%-ի ներկայացնել այդքան էլ ճիշտ չի լինի, վտանգավոր է եւ միթե չեղավ դարպասի գրավում Մարինի արված գոլ։ Գոլ թե շեղ է արվածը։ Շեղ է արվածը, հետեւել Վիբետ Հայաստանի Պրեմիեր Լիգայի 6-րդ տուրի նախավերջին հանդիպման երկրորդ կեսի ընթացքին։ Առաջին կեսից հետո Սևանը 1-0 հաշվով հաղթում է ԲԿՄ-ին եւ տեսնենք երկրորդ խաղակեսում ԲԿՄ-ն ինչպես է պատրաստվում 6-րդ անընդմեջ պարտությունից խուսափել։ Հիմա շատ արագ անցնենք մրցող թիմերի կազմերով եւ ասեմ, որ Սևանում մեկ փոփոխություն է տեղի ունեցել առաջին խաղակեսից հետո։ Մհեր Սահակյանի փոխարեն Ղուկաս Պողոսյանն է կարողացավ մի փոքր հեռացնել։ Գրենիկ Պետրոսյանն է եկել դաշտի կենտրոն։ Կրկնվում է առաջին խաղակեսի պատկերը։ Գրենիկ Պետրոսյանը շատ է գալիս դաշտի կենտրոն, փոխանցում աչ Մենսալաո արված եւ գնդակը ցանցում չէ։ Գնդակը ցանցում չէ եւ շարունակում է Սևանը գրոհել։ Այն հրապարակի մոտակայքում է գտնվում։ Բայց ինչ անի։ Ձերքով են խաղում։ Դուկանային հրապարակում ձերքով խաղ ԲԿՄ-ի ֆուտբոլիստի կողմից եւ 11 մետրանոց։ Ակնհայտ ձերքով խաղ էր եւ այստեղ ուղակի քննարկելու, վերցնելու եւ շատ բան ասելու կարիք չկա։ Մրցավարը թույլ է տալիս Մարինի արված եւ գոլ 2-2 2-0 աներանելի վիճակում է գտնվում ԲԿՄ-ն։ Գիտեք, ցավալի է, որ այս թիմը կազմում է Հայաստանի մինչև 21 տարեկանների հավաքականի կորիզը եւ արդեն թիմը 6-րդ պարտությունն է կրում։ Հա, տեսնում ենք այն դրվագը, որտեղ Գրենիկ Պետրոսյանը ձերքով է խաղում, այո, Մարինին գրավում է դարպասը, բայց այստեղ ես մեկ շատ Ղուկաս Պողոսյան պայքարի մեջ մտան։ ԲԿՄ-ի ֆուտբոլիստները չխլեցին գնդակը Բաբուչյան եւ կարող էր գնդակը երրորդ անգամ հայտնվել դարպասում եւ կհավասարվի արդյոք Սերժ Դեբլեին թե ոչ։ Սա հարց է, որը բաց է մնում ամենայն դեպս այնքան ժամանակ, քանի դեռ նա դաշտում է։ Եվ որ Տարախչյան ընդունեց գնդակը, հարված բարձր ընթանում, 5-2 առավելությունը Սևանի կողմն է։ Գրողներով 46-29, վտանգավոր գրողներով 30-16, ասել է թե բոլոր առումներով առավելություն ունի Սևանը, վտանգավոր է եւ Արման Ներսեսյանն է վերցնում գնդակը։ Անկյունային աչի եզրից եւ վերջ բարեկամներ, ավարտվում է հանդիպումը, Սևանը հերթական հաղթանակն է տանում 2-0 հաշվով
Հիշեցնեմ, 12-րդ րոպեին Բաբու Չամի փոխանցումից հետո Անդրե Մենսալա ունե։